Հզոր երկրաշարժի հետևանքով Թուրքիայում և Սիրիայում կա հազարից ավելի զոհ, այդ թվում հայեր, մի քանի հազար մարդ վիրավոր է։ Վարչապետ Փաշինյանը ցավակցություն է հայտնել Թուրքիայում և Սիրիայում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի կապակցությամբ։ Արարատ Միրզոյանը Բեռլինում իր հանդիպումների ընթացքում անդրադարձել է Հարավային Կովկասում կայունության և անվտանգության մարտահրավերներին, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին։ Ադրբեջանը կրկին արգելափակել է Հայաստանից Արցախը սնուցող միակ գազատար խողովակը։ Շրջափակման հետևանքով Արցախի պետբյուջեի հարկային եկամուտներն ու տուրքերը նվազել են։ Արցախի հասարակական կազմակերպությունները հրապարակել են շրջափակման ժամանակ Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ զեկույց։ Ուկրաինայի պաշտպանության նախարարը նշել է, որ փետրվարին սպասվում են ռուսական զինված ուժերի նոր հարձակումներ։ Զելենսկին ռադայ է ներկայացրել ռազմական դրությունը և համընդհանուր զորահավաքը երկարաձգելու մասին օրինագծերը։